Ամերիկացիներով իրազեկ ման ավտոյերթեր են լինելու քաղաքացիներին եւ մեր պարզները ներկայացվելու եւ այսօրվա հանրավայրի մասին ազդարարվելու եւ միշտ առիթներ նման դեպքերում լինում է նաեւ քաղաքացիների հետ խոսելու, շփվելու, զրուցելու։ Այս պահին արդեն միացողներ կան, մենք մի քանի մեքենաների վարորդների հետ զրուցեցինք, ասացին, որ տեղյակ չէին նորեն միացել։ Եվ միացողներ կան եւ ազդանշաններով քաղաքացիները նաեւ ողջունում են։ Սա արդեն ամենօրյա մեր առօրյայի մաս է դարձել, երբ որ մեր հայրենակիցներից շատերը, եթե նույնիսկ զբաղված են, բայց ինչ որ կերպ նույնիսկ աջակցություն հայտնելու համար, օրերս մի այդպես զավեշտալի դեպք եղավ, մոտեցավ երիտասարդ, ասում ենք ընկերներով ուղղակի աշխատանքի բերումով զբաղված ենք, բայց ավտոլվացման կայաններ ունեն, կարող ենք ձեր մեքենաները բերել ավտոլվացման կայան, այսինքն ամեն մեկը փորձում է ինչ որ կերպ աջակցել։ Մանուկյան, այսօրվա ծրագրերի մասին մի փոքր ներկայացրեք, ավտոյերթը այստեղից սկսվում է, բաժանվելու է երկու մասի, ինչ տարբեր ուղություններով է լինելու, մի քանի ուղությամբ է լինելու ավտոյերթը, այն ինչ որ արդեն ներկայացրեցի, երեկոյան արդեն ժամը 4-ին հանրավակ Ֆրանսիայի հրապարակում։ Երևանում ո՞ր ուղությունը։ Երևանում է լինելու, այսօր Երևան։ Մանուկյան, իսկ մարզային այցելությունները շարունակական բնույթ կրելու են։ Բնականաբար շարունակական բնույթ կրելու են, որովհետև գիտեք, երեք ուղղակի մի պահ որոշեցի հեռուստացույց նայել, մի քանի օրեր ուղղակի գրեթե տանը չէի լինում, դրա համար առիթ չէր լինում, հանրայինը որ տեսա, ես հասկացա, որ շատ դժվար պայքար, շատ դժվար աշխատանք ունենք, ուղղակի չգիտեմ, Հայաստանում միշտ էլ ինքս լինելով հեռուստատեսության ոլորտում, կախված հեռուստատեսության ղեկավարությունից ազատության սահմանը հեռուստատեսությունների ղեկավարներն են միշտ գծել, եւ ես չեմ կիսում այն տեսակետը, որ իշխանություններն են ճնշել, բայց այսպիսի տոտալ անբարոքարոշություն ուղղակի, չգիտեմ, հիտլերյան Գերմանիայում այն ժամանակ հեռուստատեսություն չէր եղել, եթե լիներ տիպիկ հայկական հանրային պետական հեռուստատեսության նման կլիներ, ուղղակի ահավոր է։ Մանուկյան, ԱՄՆ պետքարտողարության խոսնակ Ned Price-ը, անդրադառնալով Հայաստանում տեղի ունեցող իրավիճակին, իշխանությունների զսպվածության կոչ է արել ընդդիմությանն էլ չդիմել սադրանքների, եւ մի խոսքով այն միջադեպը, որ տեղի ունեցել է, դրան է անդրադարձել։ Իրականում ընդհանուր գործընթացին է անդրադարձ կատարում, սա ինքնին երևույթ է, որ այն ինչ որ այսօր տեղի ունենում Հայաստանում միջազգային հանրության ուշադրության կենտրոնում է, Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը ավելի դիվանագիտական լեզվով էր, արձագանքներից ամենահատկանշականը Ադրբեջանի արտգործնախարարության, թե Հայաստանի ԿՊ-ի վարչության հայտարարությունը, չգիտեմ, տեքստը այնպիսին էր, որ մի քիչ խառնում եմ արդեն, իշխանական հայտարարությունը, թե Ադրբեջանի արտգործնախարարությունը, որը բառացի կրկնում է այն, ինչ որ Փաշինյանն է ասում, այն, ինչ որ ԿՊ-յական պատգամավորները իրենց ստատուսներով գրում են, շատ հաճախ այդ ստատուսները գրվում են եվրոպական ճամփորդության մայրաքաղաքներից, ինչքան հասկանում եմ։ Եվ պարոն Մանուկյան, անընդհատ խոսում են, որ քաղաքացիները, որոնք միանում են դիմադրություն շարժմանը, հավաքվում են հրապարակում, մասնակցում են երթերին, գումար են վերցնում, այս քարոշչությունը տանում է։ Հիմա մեր ընկերոջը, մեր ընկերոջը ասեմ, գումար վերցրել է թե չէ, իհարկե կատակ է վերածում, մեր ընկերը հայրենիքի համար կյանքներ դրել, եւ իր շատ շատ ընկերների հետ բարագնաթաղում ստրատեգիական գետի ազատագրման մարտերին էր մասնակցել, շատ ընկերներ է կորցրել, այդ ախր չի լինում էլի քաղաքակիրտ այլևս խոսել, մի քանի անգամ ասել է, մի քանի ԿՊ-յական պատգամավորի, որոնց դեմքերը հասարակությունը չի ճանաչում, նույնիսկ մենք ենք դալիճում նստում, չենք ճանաչում, ոչ ձայն ենք լսում, ոչ էլ, խորհուրդ կտամ ԿՊ-ն որոշի, որ մի քիչ այլ հագուստով մտնեն հանրավայրի մեջ ու տեսնեն այն լուսավոր դեմքերը ու հասկանան դրանից փող վերջտող կլինի, թե չէ։ Այդ նույն այդ իշխանական քարոշյա մեքենայի կեղտոտ երեք լուրջ Քոչարյան Անդոն պետու է, լուրջ քննարկումա ուսանողներին 1000 դրամով են բերում, թե չէ։ Պարոն
Աշնակցության հենց գրասենյակների եւ երիտասարդների վրա հարցակում է սկսել 3 երեկոյան տեսանք որ փաստաբան Բենի Գալստյանը նշել էր որ պետոին առևանգել են ի՞նչ նորություն կա պետոյի պետոին գիշերը արդեն լուսադեմին ժամը 4-ին ազատ են արձակել որովհետեւ հասկացել են որ որևէ բան չեն կարող մեղսագրել բայց իրականում ճիշտ բառ օգտագործեցիք առևանգում որովհետեւ Բենի Գալստյան փաստաբանը Պարբերաբար եւ ԱԱՑ օպերլիազորի հետ է խոսացել եւ Շիրակի ոստիկանության պաշտոնաների հետ է խոսել թե հարկ կա պետոն ներկայանա թե ոչ ասել են եթե հարկ լինի կկանչեք բայց կես գիշերին ուղղակի մի քանի քաղաքացիական հագուստով ոստիկաններ առևանգել են եւ կարծում եմ Բենի Գալստյանը այս հարցով նաեւ կզբաղվի հակակոռուպցիոն կոմիտեի հաղորդում տալու այդ գողերը ոստիկանության միջի մարտագողերը մարտեցողները պետք է հասկանան որ Փաշինյանը անցողիկ է, հետո մնալու է խիղճը, մնալու են իրենց ուսադիրները, որոնցի չաչատերը վստահ են մի օր փոխվելու են։ Վերջիններին սադրանքներն ավելացել են, հա, կարծես։ Բավականին շատ պայմանավորված։ Որովհետև որևէ այլ երկ իշխանությունը չի կարողանում դիմագրավել ժողովրդային շարժմանը, եւ հիմա մնում է սադրիչների մի խմբականակ հավաքել, որը ստացվում է առաջին նրանց մոտ։ Իհարկե դերակատարներն են, որ շատ ծամանափակ են, նույն սադրիչները տարբեր տեղերում են հավաքվում։ Եթե ասեմ անկեղծորեն իշխանության սադրանքներից, ամենայն համար ցավալին Շիրակ ուղևորվելից ինչ որ մի էլի չի ստացվում քաղաքակերտ խոսել, ինչ որ մեկը, երբ որ երրագույնը փոկեց մեքենայի վրայից, երրագույնից մի կտոր մնաց։ Այդ երևի ամենասարսափելին էր ինձ համար։ Ու մեկ էլ որ մարդիկ զայրացել են թե Ադրբեջանի դրոշը, Թուրքիայի դրոշը վառել, դրա համար մեր գերիներին հետ չեն տալիս։ Կրթական մակարդակի հարցը թերևս։ Եվ հիշում եմ, մեկնաբանեք, ինչու է իշխանությունը այս փուլում սկսել խոզարկությունների գործընթաց, եթե ինչ-որ կասկածներ են ունեցել, ինչու նախկինում չեն արել, կարծես թե նման բան սկսվել էր նաև ընտրություններից առաջ 2020-ին։ Բնականաբար, երբ որ գաղափարական ծրագրային բանավեճը չի ստացվում, երբ որ փաստարկները չկան, դիմում են այս մեթոդին։ Բայց հաշվի առնելով, որ այս իշխանությունները բավականին երիտասարդ են եւ քաղաքական կենսագրությունից զուրկ, նույնիսկ մարդկային կենսագրությունով շատերը ուղղակի կյանքը դպրոց ավարտելուց հետո խորհրդարան կամ կառավարական տարբեր պաշտոններ են, ուղղակի իրենք Հայաստանի անցյալը չգիտեն։ Մի քիչ կարող են օրինակ փորձ ձեռք բերել, օրինակ դիմել Հայ ազգային կոնգրեսի տարիքով դեմքերին ու ասել 90-ականներին Տեր Պետրոսյանի ժամանակ դաշնակցության գրասենյակները, որ փակվեցին, տասնյակ հարյուրներով մարդիկ բերման ենթարկվեցին, կալանավորվեցին, դաշնակցության գործունեության վրա դա որևէ ազդեցություն ունեցավ։ Բնականաբար չունեցավ։ Այստեղ կարծում եմ մեքենայի վարորդն էր, որ նոր զրույցում ասում է 4 տարի առաջ, երբ որ Ռոբերտ Քոչյանի նկատմամբ բանարձարությունները սկսվեցին այդ ժամանակվանից, ներողություն, հրապարակներում կանգնել եմ 4 տարվա քրեական հազարումի տեսակ հետապնդումներով Ռոբերտ Քոչյանի քաղաքական դիրքորոշումներում բան փոխվեց։ Այդ ժամանակ է, ոչինչ, սովորենք, հիմա արդեն մեր երիտասարդ ծերունդին է գալիս, իրենք են փորձառությունը, այն փորձառությունը ձեռք բերում, որ ավակ ծերունդը